Ռոբարոնի դասահոյ Ռեալ վա Բարսելոնա Ֆլորենտինո Պերես վա Ժոան Լապարտա բասոզիշումայ Լա Լիգա վա ֆոնդի սարմոյագուզորի CVC Capital Partners մուխոլիֆատ կարդան։ Բանդեշայ օնհո ինեղդոն բինոբար տասարուֆի դորոյհո ղայրիկոնունի մեբոշատ։ Օնհո նիա դորանքի ազ բոլոյ Լա Լիգա բա դոդգոհ շիկոյատ կունան։ Չան ռուս պեշ ռոբարիատի չեմպիոնատի Իսպանիա շարնումայ 50 սոլարո իմզո կարդանքի։ Տիպկի օն ֆոնդի դահու ասադ 95 դարսադի սահմիահոյ շիրկատի խոլդինգի նավի بوست لالیگا رو برای سرمایه گذاری 2.7 میلیارد یورو خواهند گرفت. همزمان CVC قریب همه لایحه های تجارتی از جمله حقوق پخش تلویزیونی رو نظارت خواهد کرد. با اطلاعی ال ترانسیستور ریال و بارسلونا نمیخواهند که بازی های آنها با چنین شرطو در تلویزیون ها پخش کرده شوند. آنها مقصد دارند که از فروش حقوق پخش بازی ها مبلغ بیشتر به دست آورند یا عموما بازی هایشان در شبکه های تلویزیونی نمایش داده نشود.